Բարձր սարգելի բարեկամներ, Իգնաճանաչում հաղորդման այսօրվա մեր հյուրն է քաղաքագետ, քաղաքական գործիչ Արմեն Մարտիրոսյանը։ Բարձր սարգելի Մարտիրոսյան։ Բարձր, չէ, ես քաղաքագետ չեմ, ես տենց կրթություն, պրոֆեսիոնալ կարողություններ չունեմ։ Հա, շնորհակալություն համեստության համար։ Ես հիմա գիտեմ, որ մարդիկ չեն խուսափում քաղաքագետի բանով տիտուլով Երևան։ Չէ, չէ։ Պարոն Մարտիրոսյան, Նենսի Փելոսի ժամանումը Հայաստան ձեր համար անական կար էր։ Իր նման իր ռանգի գործի ժամանումը, այո, որոշակիորեն այսպես ասեմ անակնկալ եղա, որովհետև ինքը ըստ էության ամերիկյան սահմանադրության համաձայն երրորդ պաշտոնյան է։ Առաջինը երկրորդ նույնիսկ։ Որոշակի դեպքերում այդտեղ բանը փոխնախագահի խնդիրն է, որը նաև սենատի ղեկավարն է սահմանադրության, բայց գործնականում երկրորդն է, որովհետև կոնգրեսը ավելի լայն դասավորություններ ունի։ Ամենայն դեպս նմանատիպ պաշտոնյայի այց Հայաստան չէր եղել, երկու անգամ պետք քարտուղար էր այցելել, եթե չեմ սխալվում 92 թվականին Ջեյմս Բեքերն էր եկել եւ 2016-ին էր, այդ թվերին էր, մոտավորապես Հիլարի Քլինթոնը եկավ, երբ որ պետք քարտուղար էր։ Բայց Հիլարի Քլինթոնը եկավ տարածաշրջանային այցով։ Այո, այո։ Այստեղ միայն անձի խնդիրը չի, պաշտոնի խնդիրը չի, նաև կոնկրետ այս դեպքում ինքը այն անձն է, որ այս ժամանակահատվածում շատ կարևոր դերակատարում ունի Միացյալ Նահանգների քաղաքականության մեջ, եւ ներքին եւ արտաքին, ինքը չմոռանանք այն անձանցից մեկն է, որը շատ ակտիվորեն մասնակցեց Ուկրաինայի դեպքերի, թե ոչ միայն Ուկրաինայի նախագահական ընտրություններում Ջո Բայդենի, այսպես ասեմ, մարտնչող հրամանատարներից մեկն էր եւ բավականին մեծ ազդեցություն ունեցավ ընտրությունների վրա, եւ դրանից հետո իր ազդեցության աճը նաև եւ իր դերակատարումը հաշվի առնելով իսկապես կարևոր է, չենք մոռանում, չէ՞, Թայվանի հետ կապված այս վերջին դարգացումները։ Այստեղ խնդիրը ոչ թե այն էր, որ ով եկավ, այլ ինչպես եկավ եւ ինչի համար էր գնացել։ Ինչպես եկավ, եկավ շատ մեծ սկանդալային իրադարձություններից հետո, Չինաստանի նոտաներ, գումարազդրան ծովային, ռազմաճովային ուժերի ակտիվացում Թայվանի շուրջը եւ այլ, բայց իր ինքնաթիռը շատ հանգիստ իջավ եւ կարծեք թե ասես թե ով է եւ ով ինչ կարողություններ ունի եւ Թայվանը պաշտպանության տակ է թե ոչ։ Հիմա վերադառնալով մեր իրավիճակին, շատ հետաքրքիր զարգացումներ տեղի ունեցան այն առումով, որ պարզվեց, որ հրադադարը եղել է Միացյալ Նահանգների անմիջական մասնակցությամբ, չենք մոռանում, եւ ԵՀԿ նոր նշանակված համանախագահի այցը Հայաստան, որից հետո Ադրբեջան եւ պետ քարտուղար Բլինքենի խոսակցությունը Ալիևի հետ, որտեղ հստակ ուղերձներ էր հղել, դա իհարկե հայտարարության մասով, ոչ հայտարարության մասով իրականում չեն խոսել, ակնհայտ է, որ շատ դուր խոսակցություն է եղել, որից հետո հրադադարը հաստատվեց, եւ ոչ միայն հաստատվեց, այլև այս երկու օրվա Ալիևի եւ այսօր կամ երեք Էրդողանի ասացները արդեն բավականին հետաքրքիր այն առումով, որ կարծեք սառը ջուր լցված լիներ վրակները, եւ Ալևը, որը մինչեւ այդ շատ ծաղրանքով էր խոսում մեր նկատմամբ, այս անգամ ընդունել է, որ շատ զոհեր են եղել երկու կողմից, որ շատ ծանր է եղել եւ այլ եւ այլ, որ ոնց որ թե կանգնեցվել է Ալևս, նույնը նմանատիպ մի բան Էրդողանը ասել, որ արդեն իբրև թե հայկական այդ գործողությունները կասեցվել են եւ այլ եւ այլ, բայց խնդիրը դա չէ, որ հայկական կողմին ինչ են ասում, այլ այն, թե ինչպես են իրենք ասում։ Եվ այդ իրադարձությունից հետո մեկ էլ հայտարարվում է, որ գալու է Նենսի Փելոսին, ընդ որում նաեւ լրատվություն կար, որ արդեն մոտ մեկ ամիս այդ այցը նախապատրաստում է, այսինքն Միացյալ Նահանգների
քաղաքականություն այս դեպքում ոչ թե հատվածական է ինչ որ պահի ազդեցության տակ է այլ երկարաժամկետ կտրվածքով մշակված եւ բնականաբար հերթական քայլն է կատարվում բայց ինձ համար շատ ավելի էական եղավ այս դեպքում իր հայտարարությունը որը իր Ejderis mekum çem karogasel Instagram'yan necum er te Twitter'e. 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 Çem karogasel asume nra masin vor jorthavarutyunere Amerika Tayvan, çe Amerika Ukrayna Tayvan Hayastan petke pashpanve yev pashpanvelen, aysinkan aystegh ait shghtayi mech Hayastani nerarrumə sa er arten hetarchin Ukrayna'nın haskanalı. Ըստեղյան այսօր ինքը Միացյալ Նահանգների ամենապահանջված գործընկերն է։ Ուղիղ գործընկերություն է հստակ արդեն ֆինանսավորումով, լենգլիզով եւ այլ եւ այլ։ Թայվանի հետ կապված եւս ակնհայտ է երկար ժամանակ Թայվանը Միացյալ Նահանգների աջակցությունը վայելում է, զարգանում է, չենք մոռանում որ Միացյալ Նահանգների տեխնոլոգիաների եւ գործուն աջակցության շնորհիվ այսօր Թայվանը աշխարհի ամենազարգացած կետերից մեկն է եւ միկրոէլեկտրոնիկայի չիպերի արտադրության կենտրոններից մեկը։ Եվ այստեղ այդպիսի հովանավորություններից հետո տրվում է արդեն Հայաստանի անունը։ Սա արդեն լուրջ հայտ է, կարծում եմ, եւ իր այդ Twitter-յան գրառումը շատ բանի մասին է խոսում։ Այսինքն այն ինչ որ մենք ասում էինք տարիներ շարունակ, որ Միացյալ Նահանգները այս տարածաշրջանում շահ ունի եւ այն կարող է համընկնել Հայաստանի շահի հետ եւ համընկնում է։ Մենք կարծենք թե այսօր տեսնում ենք։ Ես մի փոքր նկարագրեմ, ինչ այն ենս ներկայացնում Թայվանը։ Ես երկու անգամ այնտեղ եղել եմ։ մեկ ամսով։ Չէ, ես չեմ եղել։ Ես կարող եմ ասել, որ աշխարհի վրա ես քիչ տեղեր կա որ չեմ եղել, բայց Թայվանը ինչով է տարբեր մնացած ամբողջից։ Որ իմջելոց Թայվանը ավելի փոքր է քան Հայաստանը, Հայաստան Արցախ իր այդ։ Բայց ապրում է 24 միլիոն մարդ։ Ու 24 միլիոնն էլ աշխատանք ունեն, դրան գումարած բոլոր կողքի երկրներից գալիս են իրենց մոտ աշխատանքային միգրացիայի։ Դե բնականաբար այս կենտրոնը այդպես էլ պետք է։ Մի երկիրա որտեղ ոչ մի ռեսուրս չկա, հանածոներ չկան, ոչ իման չի ճունին իրանց, հա։ Բայց նախ տեղափոխումը Ամերիկայից մետաղի ջարդում, մետաղի ջարդում, ունի սեփական ավտոմեքենաների արտադրություն եւ չիպերի արտադրություն։ Ես այս կարճամփոփումն եմ նրանց, որ մարդիկ հասկանան, որ օգտական նավթ ու գազը չի եկել հասարակությանը։ Ուակին դեռ կան ամերիկյան հովանավորություն եւ ներդրումներ։ Արդյունքում նորագույն տեխնոլոգիան։ Այո։ Այսինքն սա կարող է նաև ունենալ ի վերջո Հայաստանը, եթե ինքը ճիշտ ճանապարհով զարգանա, որը իրեն հիմա առաջարկում են։ Հիմա տեսեք, պարոն Մարտիրոսյան, ես ուզում գնանք հերթով։ Փելոսին, այն գործիչն է, որ միանգամից մեկնեց Ուկրաինա պատերազմից հետո։ Հա, մենք շատ լավ հիշում ենք։ Փելոսին ոնց որ հաստատելով Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքականությունը Եվ տրամադրվածությունը ուկրաինական խնդրի։ Ինքը այն գործիչն էր, որ նույնիսկ ոչ մեկ համաձայն չէր, միջև Բայդեն, որ գնա, հա, այդ ռիսկին դեպի Թայվան։ Իհարկե։ Բայց այս ֆոնի վրա, այո, այս ֆոնի վրա ինքնա որպեսի Չինաստանը ընդհանրապես մտքից հանի Թայվանը, ինքը վերցրեց, միջև վերջի վայրկյանը չգիտեին գնալու թե չէ։ Ինքը թռավ Թայվան։ Ասեց, մտավ ընդեղ, իջավ, ասեց, «Էս մենա»։ Հիմա տեսեք, որ դուք ասում եք մի ամիս առաջ էր պլանավորված, դատա չկար։ Ընդհանուր գիտեն, որ ռազմավարությունը մշակվում է, այսպես իրանք պահիտագործողություն չեն անում։ Իհարկե։ Բայց հենց հիմա իր գալը, սա ուղիղ մեսիջեր նրան, այն ինչ որ բլինկերը զգուշացրել էր ամիսներ առաջ Ալիևին, որ կրակի մի անգամ էլ եղավ, չէ՞, Սևլիջի հետ ասենային ոչ մտքում։ Ինքեն ժամանակ զգուշացրեց, զգուշացում եղավ ուղիղ եւ Ալիևը դադարեց։ Հիմա տեսեք, Բլինքենի զգուշացումից հետո նորից կրակոց լայնամասշտաբ արձակում Հայաստանի վրա, ու արդեն ստեղ է Պերոսը ու նույն ասումը Թայվանը կարևորությամբ։ Նույն Հայաստանն է, Ուկրաինա եւ Հայաստանը իրար հետ։
Եվ ինքը անձամբ է գալի, ասենք, չնայած ուներ ստեղ շատ լավ ներկայացուցիչ, Միսկի խմբի համանախագահների Յամիկյա ներկայացուցիչը, որ շատ ներկայացուցիչը Ես եւ դու պատկերացում եք պետ քարտուղարի տեղակալ աշխատող անձը դա ի՞նչ է միացյալներում կարևորագույն պաշտոնա դա ու իր ներկա ինքը լինելով Բաքվում Բաքուն սկսում է այս ագրեսիան հիմա ես ուզում եմ հասկանամ մենք իհարկե հասկանանք պարոն Մարտիրոսյան եթե չլիներ ուկրաինական ճակատում ռուսների ջախջախումը վերջի մեկ ամսվա շփացա մեջ այսպես կոլապսը Ալիևը էս արկածախնդրությանը մի անգամ էսս հապճեպ գնա նույնիսկ չնայած այն հանգամանքի որ այնց պետքարտուղարի նախին օգնականը իր երկրումա Միսկի համագահի ներկայացուցիչ Ամերիկա միասնական անգլիա ցույց բաս այդ շտապողական ագրեսիա գնա էս պահին եթե չվախենալ որ ընդհանրապես կկողնում ամանը Պուտինը տեսադաշտից ստեղ իհարկե Ավելի լայն խնդիր մենք պետք է քննարկենք Ռուսաստանի Թուրքիայի պայմանավորվածությունները, որը այս պահին որոշակյորեն իրագործում է Ադրբեջանը, եւ ակնհայտորեն խնդիր կա կապի հետ։ Եվ ակնհայտորեն մենք պետք է քննարկենք այդ հարցը, որովհետեւ այս մի դրվագը այդ ամբողջ խճանկարի ընդամենը մի հատվածն է իրականության մեջ ամեն ինչ նախորոք հաշվարկված էր եւ ադրբեջանի արձակումը բնականաբար ռուսաստանի ամենաբարձր հովանավորչության տակ էր հակառակ պարագայում ադրբեջանը երբեք չէր համարձակվի արձակվել այն որ ռուսաստանը հայաստանին չեր օգնելու պարզեր դեռևս 2010 թվականից, երբ որ Ռուսաստանը սկսեց Ադրբեջանին զենք վաճառել, այդ ժամանակ արդեն ես ասում եմ, որ մենք պետք է մտածենք մեր այլընտրանքային անվտանգության մասին։ Այն զենքը, որը ծախում է Ռուսաստանը Ադրբեջանին, ակնհայտ է, որ ուղված է լինելու Հայաստանի դեմ։ Դա ոչ ուղված է լինելու Վրաստանի դեմ, ոչ այն էլ այն ժամանակ, որ Միացյալ Նահանգների հովանավորությունը 100%-ով վայելում էր։ Նույնիսկ այսպես ասեմ վարչակազմը սիրելին էր Սաակաշվիլին Միացյալ Նահանգների ոչ Իրանի դեմ է օգտագործելու ոչ Ռուսաստանի դեմ դժվար թե Կասպից լիճը ծովը անցնելով Ղազախստանի դեմ օգտագործել միայն մնում էր Հայաստանը վերջի պնդման հետ Պալոմ Մարտիրոսյան վերջի Ռուսաստանի դեմ ոչ չի օգտագործելու ես դա մի քիչ այտենց միանշանակ չի օգտագործել Մենք սկսենք հեսա Ռուսաստանի փլուզմանը մեկականացած դինելու։ Ու տեսնելու եք այդ զենքը ոնց է։ Ոնց է օգտագործել։ Ռուսաստանի փլուզումից հետո ես կարծում եմ ուրիշ փլուզող պետություններ են լինելու, որոնց մեջ հնարավոր է նաև Ադրբեջանը լինի։ Եվ Թուրքիան։ Եվ ես այլ ուրիշ պետություն ասելով Թուրքիան նկատի ունեի։ Ինչ է ասածս։ Ակնհայտ է, որ դա Հայաստանի դեմ է լինելու։ Ուրեմն Ռուսաստանը չեր զինի մի պետության, որին պետք է գնար ինքը պաշտպանել։ Սա ակնհայտ է։ Հիմա գալով արդեն 22 թվական իրադարձությունների, ըստ էության 22 թվականի իրադարձություններից առաջ Ռուսաստանը դեռ արդեն պատրաստվում էր Ուկրաինա մտնելու։ Եթե դուք տեղեկացրել եք, ես կարծում եմ, որ դուք արդյոք կնեք, որ դեռևս 14 թվականի նմանատիպ ցանկություն եղել է, որ հենց Ղրիմը վերցնելուց հետո, երբ որ արդեն Դոնբասում եւ Լուգանսկում սկսվեց այդ գործողությունները, այդ ժամանակ նույն գործողությունները անեն, բայց որոշակի հանգամանքներից ելնելով կանգնել են, չեն արել դա։ Մտածել են մի քիչ պատրաստվեն, նոր հետո այդ միլիարդավոր դոլարների գործակալական ցանցի համար որ ծախսվել այդ թերթը ստեղծելու համար, բայց պարզվում է, ինչպես մնացած բոլոր ոլորտները դա եւս կոռուպցիայի զոհ է դարձել, թալանի զոհ է դարձել եւ դեղ չի ասել։ Մի խոսքով, այսինքն արդեն 20 թվականի պատերազմի ժամանակ արդեն Թուրքիայի հետ պայմանավորվածությունը կար եւ ինքը այստեղ որոշակի ուզում էր երաշխիքներ ունենալ եւ դա հայերի հաշվին փորձեց իրականացնել։ Եվ այս տարի արդեն, երբ որ Ուկրաինա մտավ եւ տեսնում ենք Թուրքիայի այդ երկդիմի պահվածքը, Ադրբեջանի երկդիմի պահվածքը Ռուսաստանի նկատմամբ, Ալիև բանը Թուրքիան չմիացավ սանկցիաներին,
եւ ըստ էության գորշ գոտին է հիմա Ռուսաստանի համարապահողում։ Մենք տեսանք, որ այդ պայմանավորվածությունները դեռևս շարունակվում են։ Ու քանի որ Ուկրաինա մտնելով ոնց որ թե ձգձգվեց Ռուսաստանի, այսպես ասեմ, հաջողությունները, իրենք դա 3-4 օրվա համար էր, չէ՞, տոնական ռազմական ամերիկա պատրաստ էր արդեն, հա։ Հա, կողքները կախած էր, որտի 3 օր հետո Կիևում հաղթանակի բան անեն, տոնահանդես անեն, շքերթանեն։ Բայց քանի որ ձգձգվեց, արդեն Ալիևը որոշակյորեն փորձում է այս նեղ իրավիճակում հնարավորինս Հայաստանից փոկել, ինչքան կարող է փոկել, մանավանդ որ թույլ, այսպես ասեմ, ղեկավար կարտակին հարցերի հետ կապված, ներսում իբրև թե ժողովրդի մանդատը պողպատյա մանդատ ունի, ոչ մի բան չանելու մանդատ, այսպես ասեմ, բազմել է, Սերժ Սարգսյանը գեղեցիկ թատրոն ներկայացրեց եւ ազգային հերոս Սարգսյան, ժողովրդի մի հատվածի մոտ, բայց արտաքին աշխարհում ակնհայտ է, ինքը արդեն պարտված ղեկավար, ինչ ասում են, գրեթե անում է։ Հիմա բարեբախտաբար այս պարագայում մեր զինվորների շնորհիվ եւ նաեւ արտաքին աջակցության շնորհիվ այդ հերթական պայմանավորվածության արագացումը, այստեղ ձեր հետ համաձայն եմ, որ Ուկրաինայում այսպիսի զարգացումների պատճառով Ալիևը հասկանում է, որ այդ պատուհանը, որ իրեն ընձեռնված է, ինչքան բան շատ փոքի, դա արագորեն փակվում է։ Ինքը արդեն փորձում է այդ պայմանավորվածությունները արագացնել։ Հիմա մեր զինվորների Խաչիկյան շնորհիվ կարողացան այդ մի քանի օրը դիմակայել, մինչև Միացյալ Նահանգների արդեն խիստ զգուշացումը տեղ հասավ Ալիևին եւ Էրդողանին եւ կրակը դադարեցրեց։ Եվ պատահական չէ նաեւ դեսպանների, այսպես ասեմ, գալը ջերմուկ, Հայաստանում հավատարմա գրված Միացյալ Նահանգների դեսպանի գլխավորությամբ, կարող ենք այսպես ասել, որովհետեւ դա եւս ազդակ է։ Այ Ռուսաստանի եւ Ռուսաստանի չգալը, չգալը եւս կոնկրետ ազդակ է։ Ռուսաստանի այս պարագայում Պուտինի պատասխանը կոնկրետ հստակ պատասխան է այն ամենի, ինչ 2010 թվականին ասում էին, ինչը նշանակում սահմանազատում չկա։ Այդ ջերմուկը երբ է կասկածի տակ եղել, կամ Վարդենիս քաղաքը երբ է կասկածի տակ եղել, որ սահմանազատման մասին է խոսում։ Սահմանազատումը կարող է լինել առավելագույնը 10 մետր եսկոմ, 10 մետր այնկում, ես մի աղբյուրը ստեղ, այն մի աղբյուրը ընդ սահմանից մի քանի կիլոմետր, 10 կիլոմետր հեռու ջերմուկին խփելը ինչ սահմանազատման խոսք է։ Օսեցիա, որ զորք մտավ ռուսական կամ ուկրաինա մտցրեցի, սահմանազատման մասին խոսք է ասել։ Այսինքն ակնհայտ է, որ այդ ամեն ինչը կա եւ այդ պայմանավորվածությունները որ կան, Ալիևը մի հնարավորինս նույնիսկ այն ինչ որ նախկինում պայմանավորվել են, ես համոզված եմ, որ դանից ավելի շատ բան են ուզում Թուրքիան ու Ադրբեջանը, եւ դա այս օգոստոսյան հանդիպման շարունակությունն էր, Էրդողան Պուտին Սոչիում որ հանդիպեցին, եւ այդ պայմանավորվածությունների մեջ էր, եւ Լաչինի այդպիսի արագ հանձնումը գյուղերի, եւ նաեւ փորձել այդ միջանցքը ստանալ, ինչին բարեբախտաբար դիմադրեցին եւ հայ զինվորները, եւ համաշխարհային հանրությունը, եւ գոնե Նիկոլ Փաշինյանը թեկուզ սկզբում ասեց ստիպված կարող ստորագրի, բայց հետո նաեւ հանրային ճշմարտության տակ գոնե մի բանից հրաժարվեց։ Պարոն Մարտիրոսյան, տեսեք, Ամերիկայի Միացյալ Նահանգները քանի շաբաթը պնդում է, որ պետք է վերադառնալ Միսկի խումբ, խմբի ֆորմատ, Ռուսաստանն ու Ադրբեջանը ասում են, չի դա 20 թվականից հետո էլ դա ինքը ասում, որ Միսկի հիմա քանի որ ակտիվացել է նույնիսկ խոսակցությունը, ակտիվացել է, Ռուսաստանն ու Ադրբեջանն ասում են, մենք չենք ուզում, մեզ դա պետք չի, դա չկա արդեն, ունտեղ այս խոսակցության մեջ Հայաստանը որպես շահառու, հա, Միսկի խմբի, որ պետք է Իրանը, չէ՞ պետք է Միսկի ֆորմատով աշխատի։ Ինքը Սուս Զենչյանը չի ասում, չի ասում, չէ, ես պնդում եմ։ Հա, չի տալի լեգիտիմ իրավունք Միսկի խմբին ավելի համարձակ գործի։ Ես տենց եմ ասում։ Իրանք բաց չեն հանձնվում, չեն նայում, որ Հայաստանը ոչի բան չի ուզում, ոչ մի ձևով ինքնին չի ուզում պաշտպանի, բայց նրանք չեն հանձնվում։ Ասում մենք չենք ընդունում նոյեմբերի 9-ը, Հայաստանը ասում է, չէ, ես ընդունում եմ։ Ասեն, չէ, մենք չենք ընդունում։ Մեկ են հիմա Ադրբեջանը հարձակվում է Հայաստանի վրա,
մի անգամից Հնդկաստանից մինչև եվրոպական կարևորագույն երկրները մեկ օրվա մեջ ճանաչում են Ադրբեջանի ագրեսոր։ Հիմա տեսեք, իմ կարծիքով արդեն եթե Նիկոլ Փաշինյանը հիմա ուզենա այլ փրկի, տեսեք, քանի երեք օր է փրկում են Ադրբեջանին, այս պատերազմի կոչելով սահմանային միջադեպ ընդամենը։ 200-ից ավելի երեխա սպանվել է զինվոր, մտել են Հայաստանի տարածք, նույնիսկ Գենշտաբի մակարդակով կառավարության բոլոր լեքսիկոնային ուղղությամբ սահմանային միջադեպ, այսինքն միջադեպ, որտեղ այսքան մարդ զոհվել և հենց զորքերը Հայաստանում են, ու քանի կիլոմետր մտել են Հայաստանի տարածք։ Բայց անկախ նրանից, տեսեք, Հայաստանը ո՞նց է դրան վերաբերվում։ Ավելի շահագրգիռ երկրներ մեզանով արդեն սա որակել են որպես ագրեսիա։ Հիմա ես ճիշտ եմ հասկանում, որ Նիկոլ Փաշինյանը, եթե շատ էլ ուզենա փրկի այս պարագային Պուտինն ու Ալիևին, արդեն այս խաղը իր տիրապետությունից, իր, ասենք ասեմ, իր դաշտից դուրս է, արդեն լեգիտիմ իրավունքը Ադրբեջանը տվել է միջազգային, ասենք ասեմ, խաղացողներին, ոնց որ Հնդկաստանն է, Եվրոմիությունը եւ Ամերիկան, որոնտեղ արդեն իր ճակատագիրը որոշելու, անկախ նրանից Հայաստանը ոնց կդիրքավորվի։ Ես ճիշտ եմ հասկանում։ Ես ձեր հարցադրմանը մեջ մենակ Ադրբեջանի պահով համաձայն չեմ, Ադրբեջանը ոչինչ չի կարող տալ, Ադրբեջանը եւս շատ թույլ խաղացող է, եթե Ադրբեջանը միայնակ Հայաստանի դեմ պայքարի, բնականաբար ոչինչ չէր կարող անել։ Ադրբեջանը այս դեպքում ներկայացնում է գլխավորապես Թուրքիային եւ Ռուսաստանին։ Հա, այտենց ասենք, որովհետեւ Ադրբեջանի ցանկությամբ էլ չի։ Ինքը իր միլիարդներն աշխատում էր, ընտանիքին ապահովել էր եւ այլ ինչին էր պետք էս կռիվը որոշակի։ Չէ, պետք էր։ Պետք է որ շարունակաբար դա լիներ իր իշխանությանը ոչ բան։ Բայց նաեւ հանրային դժգոհություններ կան հիմա էլի։ Էլի հանրային դժգոհություններ կան։ Ցանկացած դեպքում ակնհայտ է, որ աշխարհակաղակական խաղացողներ, այն էլ այնպիսի հզոր խաղացողներ, որոնք կարող են արտաքին քաղաքական դաշտում տեկտոնական տեղաշարժեր առաջացնել, երբ որ ինչ-որ մի բան որոշում են, անկամք եւ թույլ ղեկավարները ոչինչ չեն կարող անել։ Նիկոլ Փաշինյանը բնականաբար այն հզոր ղեկավարը չի, հզոր կարողությունները, որ կարողանա աշխարհակաղակական տեկտոնական շարժեր տեղափոխի, առավել եւս որ եւ Միացյալ Նահանգների ղեկավարությունը եւ Եվրոմիության ղեկավարությունը տեղյակ էին, որ Հայաստանում տարիներ շարունակ հանրության լայն շերտերի մոտ ձգտում կար դեպի արևմտյան աշխարհ, արժեհամակար, քաղաքական, տնտեսական, ռազմական համակարգ։ Այդպիսի ցանկությունը միշտ է եղել։ Շատ քիչ դա քննարկման նյութ է։ Ակնհայտ է, որ Հայաստանը որոշակիորեն գործակալական ցանցի ազդեցության տակ է եղել, իրենք դա էլ են հասկանում։ Եվ ինչու անցած ժամանակով ոչ, պարոն Մարտիրոսյան։ Որովհետև հիմա կարծեք թե Միացյալ Նահանգները այդ դժվարությունը հաղթահարել է։ Մինչև հիմա այդ դժվարությունը կար։ Որովհետև մենք համենայն դեպս հասարակության դեռևս մի հատված կար, որ մտածում է, որ Ռուսաստանը պաշտպանելու է Հայաստանին։ Նույնիսկ Արցախի պատերազմից հետո իրենք մտածում են, էլի, մենք գիտենք, որ դա կար, որ ասում են, հա դենի Արցախը չէր կարա եւ այլ եւ այլ, թե վտես բան ոչինչ ուներ, ինքա 94 թվականի զինադադարի ստորագրող կողմերից մեկն էր Ռուսաստանը, այսին։ Ինքը ԵԱԿ-ի Մինսկի համանախագահ էր, ինքը Հայաստանի հետ բազմապիսի փաստաթղթեր ուներ ստորագրած, որի արդյունքում հանգիստ կարող էր այդ պատերազմին միջամտել Հայաստանի կողմից, նամանավանդ որ նաև հայկական տարածքներ էին այդ ժամանակ գնդակոծվում, դրանով հանդերձ այնուամենայնիվ հասարակության իմաստ մտածում է, որ Ռուսաստանը գարանտ է, կկանգնի, բայց այս մի քանի օրը, երբ որ այս ամենը տեղի ունեցավ ու իրենց հայտարարությունները Հապկին, Վլադիմիր Պուտինի հայտարարությունները տեղի ունեցան եւ Ռուսաստանի անշարժությունը եւ չակերտավոր չեզոքությունը, արդեն հասարակությունը իհարկե
Միանգամից աչքները բացվեց շատ շատերին։ Ես Facebook-ով որ նայում եմ, լրատվությանը որ հետևում եմ, տեսնում եմ մարդիկ, որոնք առաջ չեզո կամ պրոռուսական դիրքորոշում էին արտահայտում, հիմա արդեն փոխվել են, որովհետև տեսան, որ չէ։ Իր ստորագրությունը չհարգեց, հերթական անգամ չհարգեց Ռուսաստանը հայերի հետ բարեկամությունը, իհարկե դա երկար պատմություն ունի, նույնիսկ դարերի պատմություն ունի, կարելի ասել։ Ամենայն դեպս, ասածս այն է, որ այս դեպքում արդեն, երբ որ Միացյալ Նահանգները կարծեք թե հաղթարշավ է սկսել, չէ՞ որ Բայդենի գալուց հետո Բայդենը հայտարարեց, չէ՞, որ Միացյալ Նահանգները վերադառնալու է համաշխարհային լիդերությանը և անվտանգության երաշխավոր է լինելու։ Հիմա այդ քայլերը շարունակվում են և հերթը եկավ հասավ Հայաստանին։ Դամար այդ գործակալական ցանցի արկայության պարագայում, իհարկե ցանցը դեռևս կա։ Լյուստրացիայի մասին մեր խոսակցությունը ինչպես այն ժամանակի ակտուալ եղել, առավել ևս հիմա էլի ակտուալությունը չի գտնում։ Բայց ուզում եմ ասեմ, ինքը ոչ թե ներսից վերցրեց Միացյալ Նահանգները, այլ արտաքինից լրիվ այսպես ամբողջությամբ վերցրեց։ Հիմա եթե այդ վերցնելը դեռևս թե ասեմ լիարժեք չէ, որտեղ այստեղ Հայաստանի պատասխանն էլ պետք է լինի։ Որքան էլ մենք հիմա թուլացված վիճակում ենք, բայց Հայաստանի պատասխանը պետք է լինի։ Եթե Հայաստանը ճիշտ պատասխան տա, հույս ունենամ ճիշտ պատասխան կտան, որտեղ համենայն դեպս հրապարակային հայտարարություններում արդեն խոսում են նաև մասին, որ Ռուսաստանը իր դաշնակցային պարտավորությունները չի կատարում, էլ չեն խոսում հապկի մասին։ Ուրեմն պետք է որ դրական ուղիով ընթանա և Միացյալ Նահանգների այդ ազդեցության, այսպես ասեմ, գոտին նաև պետք է Հայաստանի վրա տարածվի։ Պարոն Մարտիրոսյան, երկու բան ունենք հիմա, տարբերակ։ Հապկի հետ կապված ոչ մի տարբերակ չունենք, հապկի ինչպես այն ժամանակ ասել եմ, մենք հապկից պետք է դուրս գանք, հիմա առավել ևս լրիվ անիմաստ է մնալը։ Հա, չէ, տարբերակը մենք չենք որոշում, տեսեք, իմ համար ուրիշ տարբերակ չկա։ Բարի, բայց դուք չեք որոշողը, հիմա որոշողը Նիկոլ Փաշինյանը ու ունեն երկու տարբերակ, տեսեք, Նենսի Պելոսին այստեղը, և ամենաճիշտ ժամանակն է, որ մենք իրան ասենք, ինչ ենք ուզում իրենից, ինչ ենք ակնկալում, որպես երկիր, առաջին հերթին իսկ բոլորը, բոլորի ցանկությունը անվտանգությունն է, ստաբիլություն, անվտանգություն։ Անվտանգության առաջին ֆունկցիան է դա, իա քաղաքացիների անվտանգության ապահովում։ Հա, տեսեք, հիմա, բայց որպեսի դա կայանա, Հայաստանը պետք է հապկից դուրս գա, առաջին հերթին։ Տարբերակ համար մեկ, Նենսի Պելոսին գնում է առանց որևէ բանի, հա ինքը եկավ, կասեց այս ագրեսիան, Թուրքիան հաղբան արդեն Նախիջևանում զորքերը կուտակել էր 45-50,000, ես չգիտեմ հիմա դեռ ընդեղ ծրագիր կախփելու թե չէ, բայց Թուրքիան հայտարարում է, որ Ադրբեջանը իր միսիան ավարտել է, այլ աներիք չունի, բայց Թուրքիան ասացին հավատալը, ոնց որ Պուտինի ասացին հավատալը, կամ Նիկոլ Փաշինյանը, տարբերություն չկա, դուք տեսեք, տարբերակ համար մեկ, Նիկոլ Փաշինյանը կարճացա մնում չեղած հապկից, որտեղից իրան ասեցին գնա ռուսական նավի հետևից, հապկը իրան ասում է գնա ռուսական նավի հետևից ու ինքը սենց նստում է, ձեն չի անում։ Տարբերակ համար երկուս, դուրս են գալի հապկից, խնդրում ենք Ամերիկային, ասում ենք դառնանք ինչ կլինի, քո ռազմավարական գործընկերը ոչ ՆԱՏՕ-ի անդամ, արագացած կարգով լինի, ինչ որ ազգային ժողովրդական բևեռը երկու տարի է հայտարարում է, որ միակ մեր թփկության արագ հարցի լուծումը հենց այդտեղ Ամերիկային խնդրել համոզել, որ մենք դառնանք իրա պարտներ, ոչ ՆԱՏՕ-ի անդամ, ուղղակի ոնց որ Ճապոնիան, ոնց որ Թայվանն, ոնց որ Իսրայելն եւ այլն։ Արեք քննարկենք երկու տարբերակը, ոնց կարող են զարգանալ։ Մենք չգիտենք Նիկոլ Փաշինյանը ինչա, ոչ մեկ չգիտի, ինքնին ինքը մա չգիտի, հա, մի մարդ որ կարող է հայտարարել, հիմա ստորագրում եմ, հետո հայտարարի, որ էստես բաց չեմ ասել, այսինքն իրենց ամեն ինչ կարելի ակնկալեն, արեք երկու տարբերակներ քննարկենք, տեսնենք ոնց կարող են զարգանալ, խնդրեմ։
քանի որ Նիկոլ Փաշինյանը ինքն էլ չգիտի ինքը ինչ ասելու եւ ինչ անելու, չարժը քննարկել դա հետ կապված է, ես կարծում եմ ավելի ճիշտ կլինի քննարկենք թե Հայաստանի պարագայում ճիշտը որը կլինի։ Ես կարծում եմ Հայաստանի պարագայում ճիշտ այն կլինի, որ եթե Նիկոլ Փաշինյանը կար ժամանակատվածում ինչ-որ քայլեր չի կատարում հապկից դուրս գալու, որտեվ իմաց չունի հապկը որպես այդպեսին, եթե չի պաշտպանելու ինքը դառնում է օրգանիզմը, եթե մի մաս ունի, որը իր համար պիտանի չի, իր համար գլխացավանք է դառնում, դամար կենթանի օրգանիզմում ամեն մի մարմնի ամեն մի մաս պիտանի է, հիմա պիտանի է ինքը ամբիտանի։ Մեր մոտ մի քիչ ավելի վատ վիճակ է, պարոն Մարտիրոսյան, այդ օրգանիզմը ոչ թե պիտանի չի, թունավորում է օրգանիզմը։ Նաև թունավորում է այս պարագայում, բայց համենայն դեպս ՀԱՊԿ-ը չէր կարող դեռ վաղուց չէր կարող Հայաստանին պաշտպանել մի պարզ պատճառով. ՀԱՊԿ-ի մեջ ներգրավված պետությունները թքած ունեն կները կարտայության համար նմանատիպ պայմանագրի վրա, քանի որ իրանք Ադրբեջանի ռեկավարի հետ, Ալիևի հետ շատ ավելի մեծ եւ ավելի կարեւոր կապեր ունեն։ Դամար դեռևս այն ժամանակվանից ակնհայտ էր, որ չի կարող նմանատիպ օժանդակություն դինել։ Հիմա ինչ վերաբերում է Միացյալ Նահանգներին, ոչ միայն Միացյալ Նահանգների հետ կապված, դարա Ֆրանսիայի հետ մենք կարող ենք նմանատիպ ուղիղ անվտանգային պայմանագիր կնքել Միացյալ Նահանգների հետ, իմիջայլոց ժառանգության եւ իմ դիրքորոշումը այն ժամանակ դա էր, որ մենք դուրս գանք ՀԱՊԿ-ից եւ ուղիղ ռազմաքաղաքական պայմանագրերի մեջ լինենք պետությունների հետ, որտեղ կարող է բլոկային արմով խնդիր առաջանա, բայց ուղիղի ժամանակ, երբ որ անմիջական առնչություն կա եւ շահերի համադրում կա, կարող է ոչ թե կարող է ավելի պիտանի կլինի։ Ինչ վերաբերվում է ՀԱՊԿ-ից դուրս գալուն, ես կարծում եմ դրա երկու ճանապարհ կա, իհարկե մեկը Նիկոլ Փաշինյանի կառավարության կողմից ընդունված որոշումն է, որը միանշանակ, այսպես ասեմ, առանց խնդիրների իրականացում է, մյուսը իհարկե ժողովրդի փողոցից ճնշումն է, որը ճնշի կառավարությանը, որպեսզի իրենք այդ քայլին գնան։ Այսինքն մենք պետք է իրականության մեջ եւս մեկ դետալ հաշվի առնել։ Միացյալ Նահանգները գալիս է տարածաշրջան կամ Թայվան կամ Ուկրաինա ոչ մեր գեղեցիկ աշկերի համար, ակնհայտորեն ինքը շահ ունի։ Այն որ դուք ասում եք խնդրվենք, էլի խնդրենք, բայց հարցային է դուք նախորդ պետք է իմանաս, խնդրելը դրական պատասխան կունենա թե բացասական։ Ես կարծում եմ դրական պատասխան կունենա, որովհետև երբ որ Հայաստանը նշվում է այդ պետությունների շարքին, որոնք Միացյալ Նահանգների համար ստրատեգիական կետ են, ակնհայտորեն պետք է խոսենք, որ Միացյալ Նահանգները եւս շահ ունի այստեղ, եւ ես կարծում եմ, որ այդպիսի պայմանագիրը շատ իրական է։ Եվ վերջապես չմոռանանք, Միացյալ Նահանգները Հայաստանում մի դեսպանատուն կառուցեց, որը ժամանակին աշխարհում առաջինն էր իր մեծությամբ։ Նոր դրանից հետո 2 տարի թե 1 տարի հետո Չինաստանում բացվեց դեսպանատուն, որ մի փոքր մեծ էր։ Այսինքն 1 եւ 3 միլիարդ տանոց Չինաստանի դեսպանատունը ընդամենը մի փոքր էր, մեծ 2 միլիոն կամ 2.5 միլիոն բնակչություն ունեցող Հայաստանից։ Ինչեր դա այդպես, դեռևս այն ժամանակվանից նմանատիպ դեսպանատուն բացելու հստակ պատկերացում էր տալու, որ Հայաստանը որպես պետություն ռեգիոնալ առումով կարևոր է Միացյալ Նահանգների համար, եւ ինքը այստեղ երկարաժամկետ կտրվածքով հարաբերություններ տեսնում է։ Դրա համար ՀԱՊԿ-ից դուրս գալուց հետո ես կարծում եմ, որ Միացյալ Նահանգների հետ իսկապես պետք է կնքել նմանատիպ պայմանագիր, եւ ես կարծում եմ, որ եւ հնարավորություն կա Միացյալ Նահանգների հետ կնքել, եւ հնարավորություն կա մեր բարեկամ Ֆրանսիայի հանրապետության հետ կնքել, չգիտեմ, ես կարծում եմ նույնիսկ Իրանի հետ ինչ-որ բաներ կարելի է պայմանավորվել ռազմական քաղաքական առումով,
նամանավան երբ որ այդ միջուկային ծրագրի հետ կապված համաձայնագիրը կյանքի կոչվի եւ չմոռանանք որ նաեւ Թուրքիայի եւ Ադրբեջանի վրա երևի որոշ ազդեցություն նաեւ թողել է այն որ Իրանը իր զորքերը մոտեցրեց սահմանին եւ 100% մարտական պատրաստություն բերեց 35000 զորք հենց այնպես չեն բերում էլի սահմանին եւ մարտական պատրաստության վիճակի բերում իդեպ դեսպանատան բացելու մեծ դեսպանատան բացելու հայտեր ներկայացել նաեւ Կանադան որին շատ հիստերիկաբար արտահայտել Ռուսաստանը Ռուսաստանը տեսեք այսօրվա Թվիտերյան գրառումնան մեջ ինձ ամենաշատը աշխին կա մի անգամից քաղաքական մեսիջը որ Պելոսին խոսեց հայկական սահմանադրության մասին որը 14 տարի ավելի հին ական ամերիկյանը որը հիշատակեց իրան չգիտեմ ով էր ասել հայաստանի անկախ հանրապետությունում չեր գրվել այլ հնդկաստանում այն նույն հնդկաստանում որ առաջինը ճանաչեց անին ադրբեջանի նակրսոդ այդ ակտիվ զուգադիպությամբ չէ այդ իվերջո կապեր կան էլի տեսեք մի անգամից արձանագրեց հայաստանը սահմանադրությունը ու հետո շեշտեց որը իրականացրեց 155 տարի հետո այսինքն ինքն ասում է մի անգամից ինքը որ հանրապետությունն է ճանաչում միակ լեգիտիմ առաջին հանրապետությունը միակ լեգիտիմ որի քարտեզները որի սահմանը պետք քարտուղարության կայքում դրա մասին հստակ նշված է հա այո որի սահմանները որոշվել է ազգերի լիգայի որոշման ազգերի լիգայի կողմից հա ու հաստատվել է վիտրովյուսնի իրավարան վճիռով ուղիղ ինքը մատնանշեց այսօր ինքը ինչա հերհար ինչ նպատակներ ունեն հայաստանի հետ բայց մենք բաց թողեցինք կարևոր հանգամանքը ինչ ենք անելու մենք եթե Նիկոլ Փաշինյանի կառավարությունը մնաց այնպես ամուր եւ դուրս չեկավ հապկից ու չի դիմում պայմանագրի համար ամենադժվար հարցն է ասեմ որտեւ ասեմ ինչու է ամենադժվարը որտեւ Նիկոլ Փաշինյանը ինձ համար պետք է արդեն այլևս ղեկավար չլիներ լավ 18 թվականի Սերժ Սարգսյանի կազմակերպած ազգային հերոսի ստեղծման բանը կերպարի շնորհիվ իշխանության փոխանցելը որպեսի մեծ պայմանավորվածությունները այսպես ասեմ լվացքատան իրականացնի դա հասկացանք լավ հասարակությունը չտեսավ, ինֆորմացված չէր, թե դա ինչպես տեղի ունեցավ եւ այլ եւ այլ։ Իհարկե հետո այն ինֆորմացիան ներքին, որ մենք ունենք, բացի նաեւ Վանեցյանը հիշում եք, որ ինչ չստիպեք, ես որ ասեմ, ոնց եղավ, այսինքն ուզում ասի մեր գործակալների միջոցով արեցինք էլի։ Դարից ավելի ինչ պիտի ասեմ։ Բայց ամենայն դեպս 21 թվականից հետո ընտրությունը 21 թվականի ընտրությունը եւ իրեն ընտրել ժողովրդի կողմից ես չհասկացա։ Նույնիսկ այն պարագայում, որ ժողովուրդը իրավացիորեն չեր ուզում հնել։ Իրավացիորեն չեր, բայց Նիկոլ Փաշինյանը լախար հների շարունակությունն էր։ Բացի այդ էլ ինքը պարտված ղեկավարն է։ Նույնիսկ եթե ինքը հների շարունակություն չլիներ, ինքը պարտված ղեկավար է։ Զախողված ղեկավար էր։ Ինքը 18 թվականին ինչ էր խոսք տալի, այն ինչ էր, քյաբաբար, քյաբաբ, չգիտեմ ինչ, պետք է վերադարձնեմ, ինչ վերադարձրեցին պետական գանձարը։ Կառավարման համակարգում ինչը փոխվեց։ Էլի նույն խնամի ծանոթ բարեկամները չեն, էլի նույն հատկատների մեխանիզմը չի, էլի եղբայրները չեն ծրագրեր շահում կամ իրենց կանայք։ Այսինքն կառավարման համակարգի մեջ էլ բան չփոխեց։ Դա մար 21 թվականին արդեն իր ընտրվելը ինձ համար անհասկանալի էր եւ անընդունելի էր։ Դրա համար ասում եմ իմ համար ամենաբարձն է, որտեղ ես չգիտեմ հասարակությունը ոնց կդրսևորի։ Ակնհայտ է, որ ինքը այլևս իրավունք չուներ ներկայացնելու Հայաստանը։ Նույնիսկ եթե ինքը ամենալեգիտիմ ընտրվածներ 18 թվականին միևնույն է պարտված ղեկավարը հետագա բանակցությունների համար բացարձակ հարմար թեկնածու չի լինի։ Դա համար բայց մենք լավ գիտենք, չէ՞ որ Նիկոլ Փաշինյանի համար
աշխարհի ամենակարևոր բանն իր իշխանությունը, իր աթոռը, որից ոչ մի ձեռք չի ուզում։ Մենակ իր համար չէ, շատն են այդպես եղել, ցավոք սրտի, մենք այդ ամենը տեսել ենք։ Բայց մենք դեռ շատ թանկին ենք վճարում, պարոն Մարտիրոսյան։ Ես դա գիտեմ, ես դեռևս երբ որ իմ պատգամավորական գործունեությունը սկսեցի, ես ոչ մեկ անգամ եմ ասել, որ այն 5000 դրամները, որ վերցում են ժողովրդը, այն ընտրությունները, որ կեղծում են, այն տնտեսական համակարգը, որ կա, որը թալանի եւ յուրացումների վրա է հիմնված, ինքը վաղը չեմ հիշի օրը մեզ խնդրի առջև է կանգնեցնել, դա ակնհայտ էր։ Ես նույնիսկ մեկ անգամ ասել եմ այսպիսի բան, եթե դու կեսօր ստորագրություն ունեք եւ այդ ստորագրությամբ կարողանում եք գումարներ հյուրացնել, սպան, որը ռազմական գաղտնիքների է տիրապետում, տեսի բոլորը փող են աշխատում, ես էլ իմ գաղտնիքը ծախը, միակ ստորագրություն ունեն, այդ են անում, անօրինական, ես էլ անօրինական գաղտնիքը ծախը, ինչը մենք տեսանք, այսինքն դա նորվա բան չի, բոլորն էլ իշխանություն սիրում էին, դրա համար անընդհատ ընտրություն էին կեղծում, հիմա այդ նույնը կեղծարար համակարգը մնաց, դու միչև 18-ը Մուկուչյանին, չգիտեմ ինչ ասես, ասում էի Նիկոլ Փաշինյան, որպես այդ համակարգի, այսպես ասեմ, արհավատչան, այսինքն ամենա երևացող դեմքը, այդ ոնց է իրան չկպար, այդ դատախազական իրավապահ համակարգին ոնց է չկպար, այդ կարմիր բերետներն ժամանակ մեր դեմ էին հռչակում կիրառում, հիմա էլ են, չէ՞ կիրառում, նույն կարմիր բերետներն են, ի՞նչ տարբերություն, ուղարկի երբեմն նաև կիրառում են նրանց հանդեպ, ովքեր նախկինում էին հրաման տալիս, որ կիրառեն մեր հանդեպ, դա համար իմ համար բարդ է հարցը, իհարկե իրականության մեջ պետք է որ պարզ լիներ, ինքը չլիներ ղեկավար, իսկ հիմա էլ ակնհայտ է, պետք է ժողովուրդը ոտքի կանի, հեռացնի նորմալ կոռուպցիոն համակարգի մեջ, հին համակարգի մեջ չեղած, անձանց բերելով իշխանության փորձի լուծի այն խնդիրները, որ իր առջև դրված են։ Պարոն Մարտիրոսյան, ինչ է կարող է ստիպել Նիկոլ Փաշինյանին դուրս զգալ ապկից։ Ապկից կամ դուրս զգալ ապկից, ինչը կարող է ստիպել։ Ապկից դուրս չգալու համար ինչը կարող է ստիպել, մենք գիտենք։ Ես հույս ունեմ, որ գոնե մի քանի օքեյա կողքը նորմալ խորտ տվող կլինի, ասի, որ անիմաստ է մնալը արդեն այլևս, որտեղ հրապարակային իրենք էլ են ասում, արդեն հրապարակային իշխանության տարբեր ներկայացուցիչներ ասում են, որ ապկա արդեն այլևս անիմաստ է, եւ խորը հիասթափված է նաեւ Ռուսաստան, դա համար ես կարծում եմ առաջի հերթին, եթե պետական կառավարման շահը մի քիչ մոտ աշխատի, դա կլինի, մի քիչ դժվար է պատկերացնել, հասկանում եմ ձեր դեմքի արտահայտությունը, մի քիչ դժվար է պատկերացնել, բայց դե տարբերակներն են քննարկում, երկրորդ հերթին կառավարման համակարգում ազդեցություն ունեցող անձանց հորդորը եւ երրորդ դեպքում ժողովրդի պահանջը, չորրորդ դեպքում արտաքին ավելի ուժեղ ճնշումը, արևմտյան ճնշումը կարող է նաեւ աշխատել, որպեսզի նա դուրս ես տարբերակները կան, եթե այլ տարբերակ դուք պատկերացում եք, դա էլ կլսեմ։ Ես այլ տարբերակ, մենակ ժողովրդավարական երկրների հատուկ մի հատ տարբերակ կա, դա ժողովրդական ընդվզումն է։ Հա, դա ես այդ տարբերակը ասեցի, երրորդ տարբերակն է դա։ Երրորդ տարբերակը, ես կարծում եմ հիմա կիրառելի դեռ չի, իմ համար դա ապստամբությունն է, բայց դա հենց դրա համար չկան ոնց որ թե համապատասխան պայմաններ։ Ինչպես 16 թվին է 2000-ը։ Չէ, դա այն ժամանակ ուրիշ է։ Ուրիշ է, հա, դա մարդ ասում, դա համար ես հիմա չեմ տեսնում։ Այ ուրիշն է, որ ցած դեպքում ինքը լեգիտիմ ղեկավար է։ Հա, այ հա, ես մեկը լեգիտիմ եմ։ Այ ուրիշն է, որ զորքը ի վերջո, ահա, դատարի կատարել իր հանդամանները եւ ինքը ինչ որ միջոցառում ձեռնարկի ի վերջո։ Չնայած զորքն էլ առայսօր Գենշտաբի պետը ասած պետական կառավարման տեսանկյունից ես մի քիչ դեմ եմ, որ այսպես ասեմ, հրամանները չեն կատարվում, եթե զորքը գտնում է, որ ինքը այլևս ունակ չի կառավարման, սխալ հրամաններ է տալիս, զորքը այդ դեպքում թող գնա, շատ սիրունյան հերացնի, հա, այդ եմ ասում, պարլամենտին ինքը չէ, պարլամենտին ասի մի հատ նորմալ ղեկավար ընտրեք, որ ես հրամաններ կատարեմ, որտեղ
անվտանգությունը սիրում է ուղղահայաց հրամաններին։ Հա։ Հա, դա արդեն ես մի քիչ կողմնակից չեմ, որ զորքը հրաման չկատարի։ Ուրեմն գնացեք, հերացեք շատ արագ, մեկին նշանակեք, տվեք, ասեք պարլամենտ ընտրեք, որ հրամանները կատարվեն։ Որովհետև մի քիչ ճանաչելով Նիկոլ Փաշինյանին, ես ինքը գիտեմ, որ երբեք ոչ մի հարցի ուղի չի պատասխանում։ Ոչ մի որոշում չի կայացնում։ Այսինքն այս պարագային որոշում չկայացնելը, քանի Նենսի Փելոսին այստեղ է, այս երկու օրը, որոշում չկայացնելը, որը շատ հավանական է մեզ համարում, սենց նստելը, խոսալ ամեն ինչից, ինչպես են հայկական ալբանյակները Լուսինը գրավում եւ այլն, ժողովրդավարական բաստիոնից խոսալ Հայաստանի մասին որպես, ու ոչ մի բան չանել, ես շատ հավանական եմ համարում, օրինակ։ Հնարավոր է։ Շատ, իրա ոճի մեջ։ Հա, իրա ոճի մեջ։ Անցավ, այս կինը գնաց։ Ժողովուրդ ապսամբ իրավունք ունի անվազելու։ Միշտ ունի։ Եթե մենք էդի այդ հարցերից պետք է չտայք, որովհետև դուք գիտեք, որ ես այն մարդն եմ, որ ասում եմ, ժողովուրդը միշտ էլ իրավունք ունի որոշում կայացնել։ Ցանկացած պահին։ Ցանկացած պահին։ Ինքն է սուվերենը երկրի, ինքն է որոշողը։ Ժողովուրդն է, իշխանությունը ընդամենը ժողովրդի կամքը իրականացնող։ Գամես մեջ ես ասում եմ, որ մեզ դիտելու են անպայման, հա, այս զայնագրությունը։ Ես ընդամենը ում ձեռքից կախված այս որոշումը իրականացնել, հավքից դուրս գալը եւ ԵԱՏՄ-ից զուգահեռ միանգամից մի որոշումով, հա։ ԵԱՏՄ-ը մտնելը դա մեր մեծագույն սխալներից մեկն էր 16 թվականի այդ ագրեսիան, որ եղավ Ադրբեջանի կողմից, եթե 13 թվականին Սերժ Սարգսյանը խափաշ չլիներ ամբողջ Եվրոմիությանը եւ Միացյալ Նահանգներին, որ նախագահական ընտրություններից հետո ստորագրելու է ազատ առևտրի եւ ասոցիացիան համաձայնագիրը, որի պատճառով նաեւ նույն արևմտյան աշխարհը սխալվեց եւ աջակցեց Սերժ Սարգսյանին եւ մեզ ուղիղ ասում են ճանաչեց մեզ ուղիղ ասում են միջև ընտրությունը, որ մենք աջակցելու ենք Սերժ Սարգսյանին, որովհետև ինքը ստորագրելու է ասոցիացիան համաձայնագիրը, մենք էլ ասում ենք դա բացառվում է, ոնց կարող է այդպիսի բան լինի, ինչը եղավ, բայց եթե մենք ստորագրած լինենք 13 թվականի պայմանագիրը, 16 թվականի ագրեսիան ես կարծում եմ չէր լինի, իսկ լինելու դեպքում էլ շատ արագ ամբողջ Եվրոմիությունը Արցախը Կոսովոյի նման կճանաչեր անկախ երկիր։ Մենք կորցրեցինք այդ հնարավորությունը։ Ընդ որում ես ձեզ մի ուրիշ բան եմ ասեմ։ 13 թվականի ասոցիացիան համաձայնագիրը լավագույնն է եղել, լավագույն առաջարկները, լավագույն հնարավորությունները եղել է Հայաստանինը։ Ոչ Ուկրաինայինը, ոչ Վրաստանինը, ոչ Մոլդովայինը նման Ադրբեջանն էլ հրաժարվեց, Ադրբեջանին էլ էին առաջարկել, որևէ մեկին նմանատիպ առաջարկներ չէին արել։ Հա, ես վերջացնեմ իմ խոսքը։ Ես ուզում եմ ես հիմա մեզ լսողներին ասեմ, ում ձեռքի ձեռքում կա որևէ լծակ ազդելու այդ որոշման վրա, որ հապկից եւ ԵԱՏՄ-ից դուրս գալու որոշումը արագ, քանի Նենսի Փելոսին գտնում Հայաստանում, կայացվի եւ ընդհանրացք տվի Հայաստանի դաշնակցությանը, Եվրոմիության, Ֆրանսիայի հետ կլինի, Ամերիկայի հետ կլինի, Իրանի հետ կլինի, իմամատ արբերություն չկա, բայց անպայման Ռուսաստանից այնքան ինչ-որ մի երկրի։ Չնայած ամենահավանական ներկայացուցիչը բանը Ամերիկանն է, որտեղ այդ ներկայացուցիչը ինքը դրամալել եկել է։ Ու Բոլտոնը 18 թվին ինքը ոչ միայն եկել է, ինքը ուղերձն է տալի է, ախր։ Հա։ Ու Բոլտոնը 18 թվին Հայաստանի անունը Ուկրաինայի հետ է։ Ու Բոլտոնը 18 թվին էլ է զենքեր առաջարկել Հայաստանին։ Ինչ որ է, ես ուղղակի զգուշացնում եմ, եթե այս ամենի չարագի մեջ չեղավ, հա, դուք հույս չունենաք, որ ապստամբություն չի լինելու։ Ես չեմ վախեցնում, բայց դուք ժողովրդին տանում եք լեգիտիմ ապստամբություն։ Լեգիտիմ ապստամբություն, ժողովուրդը կոտորվելու համար չի, զինվորը մերնելու համար չի, ձեր տգիտության, ձեր քաղաքական որոշումներ կայացնելու ոչ ունակության։ Այո։ Բարձրական այդտեղի բա Նիկոլ Փաշինյանը նաև համանդրությունը չի պաշտպանել մեր, չէ՞ որ հասկան ամբողջականության գարանտն է։ Վերջ։ Ես օրինակ կարծում եմ, որ Արցախը Հայաստանի Հանրապետության տարածք է, անշուշակի մաստով եւ մեր անվտանգության բաղկացուցիչ մասն է։ Ինքը այդ բաղկացուցիչ մասը չի կարողացել ապահովել, հերիք չի։
Արդեն նաև մեր տարածք են մտել եւ տարիներ շարունակ ամեր տարածքում են Սև լճի այդ հատվածից սկսած ուստի եւ ակնհայտը որ ինքը համանդրական իր պարտականությունները չի կարողացել կատարել անվտանգության առումով իսկ պետության թիվ 1 ֆունկցիան այդ անվտանգության ապահովն է իր քաղաքացիներին Շատ լավ շնորհակալություն պարոն Մարտիրոսյան դուք բանկ ուզենակ ավելացնել Ավելացնելու միայն այն է, որ իսկապես կարևորագույն եւ ցաներ իրավիճակում ենք հիմա գտնվում, բայց լուծումները ինչպես այն ժամանակ են եղել հիմա է կան, իհարկե այն ժամանակ շատ ավելի նվազ կորուստներով եւ շատ ավելի անցավ կլինեին որոշումների ընդունումը, բայց հիմա արդեն շատ ցավոտ վիճակում են գտնվում եւ որոշումներն էլ կարող է ցավոտ լինեն, բայց դանդաղ մահը լավ չի։ Դանդաղ մահը ամենածանր բանն է։ Ես կարծում եմ, որ դանդաղ մահ չարժը ընտրել, առավել եւս, երբ որ շատ նորմալ ապրելու հնարավորություն կա։ Իհարկե մի կար ժամանակահատված հնարավոր է ծանր լինի միջև իրավիճակը կայունանա, այդ պայմանագրեր, զենքի հասնել եւ այլ եւ այլ, բայց կարծում եմ ռազմական առումով պաշտպանությունը դա միշտ վերջի քայլն է։ Դիվանագիտական Միացյալ Նահանգները զոհ չմցրեց Հայաստանի տարածք պատերազմեց Ադրբեջանի դեմ դրա համար հրադադարը։ Մեկ զանգով, մեկ զանգով, մեկ հանդիպումով, մեկ խոսքով կարևոր բառով կարող է լինել ինչ-որ բանկային հաշվի համարի թիվ, նաև մենք արդեն տեսնում ենք, որ նույնիսկ ռուսական շատ օլիգարխների հաշվի համարներ սառեցվում են նույնիսկ օֆշորում։ Նույնիսկ օֆշորում այնպես որ ամեն ինչ հնարավոր է այդ դիվանագիտական մի կարևոր զանգը կարող է մի քանի միլիարդ հանոց ռազմական այսպես ասեմ խմբականակի փոխարինել հա եթե հաշվարկենք որ կարծես թե Ալեն Սիմոնյանը անձնական հետաքրքրվածություն ունի որ ու այսօր ասում է որ ինք նույնիսկ ասում է որ ես ամեն ինչի նախաձեռնողը ինքն է եղել Պատկերացնում եք Նենսի Պելոսի Հայաստանի այցելության նախաձեռնողը ինքը ամիսներով զարավել աշխատել են։ Ինձ թվում է այդ կոճակներից մեկը շատ լավ աշխատել է այդ Հաշիմեի Սարգսյան։ Ես կարծում եմ անկախ նրանից ով ինչպիսի PR կան իր համար այս ժամանակահատվածում խնդիր չեմ տեսնում, բայց Նենսի Պելոսին գնում է այնտեղ, որտեղ գտնում է որ պետք է ինքը գնա։ գնում այնտեղ որտեղ ամերիկյան հետաքրքրությունները որոշումներ ընդունողները իսկ այնտեղ մենք բոլորը շատ լավ գիտենք որ ինստիտուտներն են որոշումներ ընդունում ոչ թե 1-2 հոգի այդ որոշում կայացնողները որոշումը կայացնում են եւ ներկայացնում են իրականացնողներին եւ նաեւ փելոսին գնում այնտեղ որտեղ միացյալ նահանգները շահ ունի եւ պատրաստ է պաշտպանել իր շահը ակնհայտ է Պարոն Մարտիրոսյան, կուզեիք ինչ-որ ձևով անդառնալ Ռաֆի Հովանեսյանի այս վերջի ակտիվությանը, թե դա ձեզ հետաքրքրի՞ր չէ։ Չէ, իհարկե հետաքրքիր է, ես բնականաբար ինչպես պարոն Հովանեսյանին հարգել եմ, այդպես էլ հարգում եմ, որևէ խնդիր այդտեղ չկա։ Ես կարծում եմ 13 թվականի արմատյան գործընկերները, եթե չսխալվեն, հնարավորություն կլիներ փոփոխության եւ մենք բոլորովին այլ իրավիճակում կլինենք։ Ռաֆի Հովանեսյանի կարողությունները անպայման պետք է օգտագործվեի եւ ցավոք սրտի իր կարողությունները երբեք չգնահատվեց Հայաստանում, շատ կար ժամանակահատվածում գնահատվեց 1 տարի արգորս նախարարի պաշտոնում, որը շատ արդյունավետ ինքը ծավալեց։ Եվ կարծում եմ, դակայում եթե մենք իսկապես ուզում ենք ունենալ բարձր դիվանագիտություն, նաև կարողությունները իր պետք է անպայման օգտագործվի։ Ինչպես նաև Վարդան Օսկանյանի կարողությունները, որքան էլ քննադատենք եւ այլ, բայց նորից բարձր պրոֆեսիոնալ դիվանագետ է։ Եվ վերջապես չմոռանանք, որ իրենք գիտեն Միացյալ Նահանգների լեզուն աշխատանքային ոչ թե անգլերենը այլ native-ը այն մենթալիտետը եւ տերմինոլոգիան, որով կամ այն շեշտադրումները, որոնք իրար հետ իրենք խոսում են եւ հասկանում են խոսքի ինչի մասին է։ Եա, շնորհակալություն պարոն Մարտիրոսյան, սպասենք այս երկու օրվա։
հույս ունենանք հապկից դուրս գալը չի ուշանա եւ մենք ի վերջո ունենանք ռուսալի դաշնակից եւ ոչ միայն հապկից դուրս գալը, այլ ընդհանրապես խելամիտ որոշումներ կընդունենք վերջապես։ Հա, ես ռուս այդ հորդայի ճանկերից մեզ ազատվելա պետք։ Այո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։